Aragațotnum, Cotaicum, Lorium, Iev Tavușum, mod 35 hectare antarain tarațk, Varța Caluțeam, Ctreamadervi, Hangăsti, Iev Zbosa Șerjuțean, Nepatakov. Avelican, Mectari, Gorț, în tață, Caseț Veler, Cadastrain, Arjecneri, Popohman, Paimana Orvat. Am numit Arjec, da, Razdani, Antarctic-Tesian, Sakan Yerevanum, Gatnevoh, Antarctic-Tesian, Hamar, Nahatesvo, Arjecne, Vole, Arant avelațat arșechi, mec tarva amar, mec hectare dimat, mota ora pe scazme, 1.700.000 dram. Տարբեր լոտերի համար արդեն 200 հայտ ունեն, սակայն չի նշանակում, որ բոլոր դիմումները բավարարելու են։ Լոտերը լինելու են մրցակցային և ձևավորվելու է նվազագույն սահմանաչափից ավելի մեծ վարձավճար, վստահ է անտարային կոմիտեի ղեկավարի տեղակալը։ Վարձակալության տրվող հողերի նպատակն է էկոտուրիզմի զարգացումը, որ հետագայում չստացվի էս սառնիմնե, էս սառնիմնե տարբերակը վարձակալների առաջ խիստ պայմաններ են դրել ու հետևողական են լինելու պայմանագրերով անձնած պարտավորություններին։ Վարձակալվող տարածքի մեծությունից կախված վարձակալման ժամկետը տարբեր կարող է լինել, բայց առավելագույնը 40 տարի։ Հիմնական շինություն տվյալ տարածքում չի թույլատրվելու, միայն թույլատրվելու է թեթև կոնստրուկցիաներ, ընդ որում առանց ծառահատումների։ Տարածքի պահառություն, սանիտարական վիճակի պահպանություն, ներդրումային ծրագիր, որը կլուծի նաև սոցիալական խնդիր։ Պայմանագիրը ցանկացած պահի կդադարի, եթե վարձակալը չկատարի ներդրումային ծրագիրը։ Պայմանը դրվել է հաշվի առնելով նախկինում տրված վարձակալությունների արատավոր փորձը, թեև նախկինում էլ վարձակալության մրցույթներն իրականացվել են հրապարակային բաց մրցակցային եղանակով։ Ցավոք սրտի երբևիցե ոչ մի լոտի համար 1 հայտից ավել չի ներկայացվել մասնակից, ինչը նշանակում է, որ յուրաքանչյուր տարածք վարձակալվել է նվազագույն բարձավճարի դիմաց։ Այսպես ասած, կոպեկներով չեն վերահսկվել ներդրումային ծրագրով ներկայացված ցուցանիշները։ Անտարային կոմիտեում հիմա ուսումնասիրում են նախկինում տրված 160 վարձակալությունների ներդրումային պարտավորությունները, եթե պարզվի, որ վարձակալն իր պարտավորությունները չի կատարել, այդ պայմանագրերը ևս կլուծարվեն։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։